Լրագրող հաղորդավար Արուս Տիգրանյանը մեկնել է Իսպանիա ամուսնու մոտ։ Օրերս Արուսը պարզել է երեխայի սեռը, սակայն տվյալ արարողությանը Հարութը ներկա չի գտնվել։ Արուսը Տիգրանյան, Արուսը Տիգրանյան տվել է հերթիկ, որտեղ գրացա իրանց երեխայի սեռը, ու իրանք ամուսնու հետ չգիտեն ինչ է գրած։ Ես հիմա իմանում եմ, բայց պետք է Արուսին ինչ ասեմ։ Ես հետո կհասկանամ, ինքը ընդհանրից ճիշտ է, թե չէ։ Երեխայի սեռը։ Ահա, Ալուր ժանդասեց, ջան, վայ իմ էն եմ սրտին, վախ, ինչա, ես պի ասեմ, չիշտ է դիշացեցիք, Արուս ասեց աղջիկ, ես մեր որ աղջիկ ապտեմ, ես անսիրտ չեմ, որ գիտը կրյակցի չտեմ, ոչ ասեմ, ապտեմ, ապտեմ, Լրագրողը նշել է, որ գնում էր ամուսնու մոտ, քանի որ վերջինս խնդիրներ ունի։ Ըստ նրա, Հարութն այնտեղ է ոչ լավ առիթով, Արուսին այլ մանրամասներ չի այտնել։ Հայր մեր բալիկի այսօր առաջի անգամ ուտելու է պաեյա, իսպանական, իսկական։ Այս մասին նա հայտնել է Instagram-ին հարցը պատասխանի ժամանակ, որտեղ մասնավորապես գրել է. Իրականում Հարութը առանձնապես լավ առիթով չի այնտեղ ու չէի կարողացել, որ գնում եմ իր մոտ։ Ու դե գնալուս հիմնական նպատակն էլ իրա հետ լինելն է այս օրերին։ Ինքս լեկտես գաս հասնես այսինքն անկոչուրի պես։ Անկոչուրի դու ես։ Մի քիչ խնդիրներ կան։ Հուսով եմ, որ շուտով ամեն ինչ լավ կլինի, գրել է լրագրողը։ Հավելենք, որ օրեր առաջ Արուսիկը ստորի էր հրապարակել, որոնցում նշել է, որ ինքը եւ ամուսինը պատրաստվում են մեկնել հանգստի, սակայն խնդիրներ էին առաջացել։ Արուսիկի խոսքով ամուսինը մեկնել էր երկրից, ինչի պատճառով էլ իրենց հանգիստը հետաձգվել է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։